Մենք նախորդ 3 տարում Հայաստանում կառուցելենք 1360 կիլոմետր ճանապարհ, 1360 կիլոմետր։ Մենք պետական բյուջեի հաշվին այնքան ճանապարհ ենք կառուցել նախորդ 3 տարում, ինչքան վերջին 10 տարում չի կառուցվել։ Բայց հա այսօր նկարում են, ասում են քանդված ճանապարհ կա, նկարում են, ասում են տեսեք քանդված ճանապարհ կա։ Հատուկ դա այնքան է քանդում, ենք հլի 10 տարի պետք է սարքենք, որ այդ բոլորը սարքի։ Մենք առաջիկա տարիներին, առաջիկա 5 տարվա ընթացքում միայն պետական բյուջեի միջոցներով պլանավորում ենք կառուցել 2600 կիլոմետր ճանապարհ։ Մենք ամեն տարի պլանավորում ենք Հայաստանում ինտենսիվ այգիների ծավալները ավելացնել 1000 հեկտարով։ Եվ ուզում եմ նաև ձեր ուշադրությունը հրավիրել մեր վարկային ծրագրերի աջակցության զարգացման ծրագրերի վրա, երբ որ մենք աջակցում ենք ջերմոցային տնտեսություններ հիմնելու համար։ Տեսեք, նախկինում ում մտքով կանցներ, որ այս տարածաշրջանում կարելի է ելակ աճացնել և շահույթ ստանալ, բայց դա փաստ է, և այդ լավ օրինակը պետք է վարակիչ լինի, պետք է ոգևորվեն ուրիշները, պարտադիր չի բոլորը ելակ աճացնել, և մյուսն էլ ուրիշ բան թող աճացնի, բայց այսօր կառավարությունը անտոկոս կամ ցածր տոկոսներով վարկա տալիս քաղաքացուն, որպեսզի նա օրինակ ջերմոցային տնտեսություն կառուցի, մինչև 15 միլիոն, բայց հլը տեսեք մենք ինչ պայման ենք առաջադրում, ասում ենք քաղաքացի ջան, իհարկե ստեղ մի հատ վատ պահ կա ժողովուրդ ջան, այդ գրավի պահն է, որը շատ է մեզ խեղճացնում, բայց դրա լուծումն էլ կգտնենք, նրանք ովքեր ունեն լավ ֆինանսական պատմություն առանց գրավել կարող են այդ վարկից վերցնել, տեսեք ինչ ենք ասում, ասում ենք 15000 դրամ է վարկը, կամ առանց տոկոսի կամ ցածր տոկոսով վերցրեք, գնացեք ստեղծեք ջերմոց, երբ որ ջերմոցը կառուցած պրծած կլինի, կգաք մենք 4.5 միլիոն դրամը ձեր ծախսած գումարի հետ կտանք։